ԵԱՀԿ Մինսկի խումբը առասարակ հրադադարի պահպանման մեխանիզմներին սկսեց անդրադառնալ արդեն մադրիդյան կամ հիմնարար սկզբունքների առաջարկելուց հետո։ Այսինքն 2006-7 թվականներից արդեն շրջանառության մեջ մտան այդ հիմնարար սկզբունքները, որոնք ինչպես գիտենք ներառում էին 3 սկզբունք 6 տարի հիման վրա հակամարտության կարգավորում, նաև սկսվեց հարթակների նախապատրաստման փուլը, մարդասիրական կապեր միմյանց միջև, դիպուկահարների հետ քաշելու պահանջներ, առաջարկներ, ինչպես նաև արդեն 2011 թվականից շրջանառության մեջ մտավ ԵԱՀԿ հետաքննության մեխանիզմների հարցը։ Առաջինը հանրային դիսկուրսում այն հայտնվեց 2011 թվականի մարտի 5-ին Սոչիում Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի նախագահների եռակողմ հանդիպմանը հաջորդած համատեղ հայտարարությունում, որտեղ նշվում էր մի քանի կետ, այդ թվում, որ անհրաժեշտ է ներդնել հետաքննության մեխանիզմներ հրադադարի խախտումները վերահսկելու համար։ Եվ անմիջապես դրանից հետո մարտի 9-ին ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունում կրկին նշվեց հետաքննության մեխանիզմների կիրառման անհրաժեշտության մասին։ Դրան հաջորդած բազմաթիվ հայտարարություններ են եղել ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների մակարդակով, ինչպես նաև 2012 թվականին Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի նախագահների եւս մեկ եռակողմ հանդիպմանը հաջորդած հայտարարությունում, եւ այս բոլորում հիմնականում հետևյալ միտքներ նշվում։ Եթե անմիջապես մեջբերենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունները։ Կողմերից յուրաքանչյուրը հրադադարի խախտումների ընթացքում մեղադրում է մյուս կողմին, եւ մենք որպես միջնորդներ չունենք որևիցե մեխանիզմ, որը թույլ կտա հասկանալու, թե կողմերից որ մեկն է իրականում առաջինը խախտել հրադադարը։ Այդ իսկ պատճառով անհրաժեշտ է ներդնել անկախ հետաքննության մեխանիզմներ։ Սա այն գաղափարներ, որը ներդրեցին սրա հիմքում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները եւ իրենց պահանջը նաեւ հիմնավորում էին հենց սրանով, որ քանի չկա ինչ-որ չեզոք մեխանիզմ հրադադարի խախտումները արձանագրելու, կողմերից յուրաքանչյուրը կարող է գնալ խախտումների եւ այդպես էլ չի իմացվի, թե որ մեկն էր գնացել։ Յուրաքանչյուր կողմը կպնդի իր ուզածը։ Մեխանիզմի մասին լիարժեք պատկերացում դեռևս չունենք, քանի որ հիմնականում նշվել է դրա ներդրման մասին, այլ ոչ թե ինչպիսին պետք է լինի դա, քանի որ դա դեռևս պետք է քննարկվեր տարիների ընթացքում կողմերի մասնակցությամբ եւ պետք է վերջնական համաձայնության գալ։ Ի տարբերություն նախորդ առաջարկված մեխանիզմների, այստեղ հաշվի առնելով նոր հնարավորությունները արդեն տեխնիկական, մեկ կետ կա, որի մասին մենք գիտենք՝ ֆիքսող սարքեր։ Այսինքն այնպիսի սարքեր, որոնք արդեն կֆիքսեին, թե կողմերից որ մեկն է խախտել։ Կոպիտ ասած, եթե նախկինում անհրաժեշտ էր խաղաղապահի տեղակայում, որպեսզի մարդը ֆիքսեր հրադադարի խախտումը, ապա ներկայումս հնարավոր է ենթադրենք տեսախցիկների տեղադրում ամբողջ շփման գծի երկայնքով, որոնք 24 ժամ արդեն կնկարահանեն եւ այդ նկարահանումները դիտելով պարզ կդառնա, թե կողմերից որ մեկն է գնացել խախտմանը։ Եվ միջնորդները բնականաբար կունենան վերահսկման մեխանիզմ այդ նկարահանման սարքերի նկատմամբ, որպեսզի կողմերը նաև փոփոխությունների չենթարկեն։ Սա հիմնական մեխանիզմն է, հիմնական գաղափարն է, որ սրա հիմքում ընկած է։ Մինչև 2016 թվականը անգամ ադրբեջանական կողմը մի քանի անգամ հայտարարել է, որ իրենք համաձայն չեն այդ մեխանիզմների ներդրմանը։ Եթե նայենք 2015 թվականի դեկտեմբերի մասնավորապես Ադրբեջանի արտգործնախարար Էլմար Մամեդյարովի հայտարարությունը եւ հարցազրույցը իրենց պետական լրատվական գործակալությանը, ապա մենք կտեսնենք նույն կետը, ինչը որ տեսնում էինք 94-95 թվականներին։ Ադրբեջանական կողմը պնդում է, որ ցանկացած կարգավորում պետք է լինի ամբողջական իրենց պատկերացրածով։ Իրենք համաձայն չեն հրադադարի պահպանմանը, եթե չի լուծվում իրենց պահանջները, զորքերի դուրսբերում, տարածքներ հանձնել եւ այլն։ Այդ իսկ պատճառով իրենց տրամաբանությունը արդեն իսկ թելադրում է, որ հրադադարի պահպանումը կամ չեզոք մեխանիզմների ներդրումը կհեռացնի իրենց ցանկալի լուծումից արդեն։ Եթե չկան խախտումներ, ապա կոնֆլիկտը գնում է սառեցման, սա է իրենց հայտարարություններից բխում։ Եվ կոնֆլիկտի սառեցումը ենթադրում է, որ իրենք արդեն որևիցե մեխանիզմ չեն ունենում բանակցային գործընթացի վրա ազդելու։ 2016 թվականի արդեն ապրիլյան մարտական գործողություններից հետո
նոր մակարդակի բարձրացավ այս ԵԱՀԿ հետաքննության մեխանիզմների ներդրման հարցը, այստեղ արդեն մայիսի 16-ին Վիեննայում Հայաստանի, Ադրբեջանի նախագահների եւ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հանդիպումից հետո տարածվեց համատեղ հայտարարություն, որի հեղինակը ոչ թե ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հենց այդ համանախագահներն էին, այլ այդ երկրների արտաքին գերատեսչությունների ղեկավարները։ Ֆրանսիայի արտգործնախարարը, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարը եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարը։ Այդ երեք գործիչների համատեղ հայտարարությունում նշվում էր, որ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահները համաձայնության են եկել հրադադարի հետաքննության մեխանիզմների ներդրման շուրջ։ Դրան հաջորդեց արդեն հունիսին Սանկտ Պետերբուրգում Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի նախագահների հանդիպումը, ու այստեղ եւս հղում կատարվեց Վիեննայի պայմանավորվածությանը։ Այսինքն կողմերը համաձայնել են իրականացնել Վիեննայում ձեռք բերված պայմանավորվածությունները։ Սակայն չնայած սրան, նույն տարվա ընթացքում արդեն Ադրբեջանի նաեւ նախագահը հրաժարվեց այդ պայմանավորվածությունից, այսինքն նշեց, որ նման պայմանավորվածություն չի կայացվել, եւ Ադրբեջանի արտգործնախարարը եւս մի քանի հայտարարություններով նշեց, որ այդ պայմանավորվածությունը առաջնային չէ։ Իրենց համար առաջնային չէ հրադադարի պահպանումը։ Այսինքն փաստացի ստացվում է, որ ադրբեջանական կողմի տրամաբանությունը, ինչը հետևում է նաեւ Ադրբեջանի արտգործնախարարի վերջին հայտարարությունից 2019 թվականի հունիսի, հետևյալն է. հրադադարի պահպանումը կամ չպահպանելը որևիցե ազդեցություն չունի բանակցային գործընթացի վրա։ Սա այն է, ինչ պնդում է ադրբեջանական կողմը։ Այսինքն ադրբեջանական կողմը հրաժարվում է հրադադարի պահպանման մեխանիզմներին ներդնելուց, պնդելով, որ անգամ հրադադարի ակտիվ խախտումների դեպքում հնարավոր է բանակցային գործընթացում հասնել արդյունքի։ Ինչը եւ որպես դրա ապացույց հղում են կատարում 2009-12 թվականի բանակցություններին։ Այն փաստին, որ չէ որ բանակցություններ իրականացվել են հիմնարար սկզբունքների հիման վրա։ Սակայն իհարկե այստեղ թույլ կետը այս հայտարարություններում եւ դիրքորոշումում այն է, որ բանակցություններ այո իրականացվել են, բայց այդ բանակցությունները որևիցե արդյունքի չեն բերել, որովհետև չի իրականացվել մինչ օրս առաջին փուլը, այսինքն հարթակի նախապատրաստումը։ Նաև այս կետը կարող ենք շատ լավ կապել ժողովուրդներին խաղաղության նախապատրաստելու պայմանավորվածության հետ։ 2019 թվականին Փարիզում արտգործնախարարների մակարդակով նման պայմանավորվածություն ձեռք բերվեց։ Եվ այս պայմաններում, մոտավորապես եթե այսպես ձևակերպենք, ինչպես կարող է ենթադրենք լինել ժողովուրդներին խաղաղության նախապատրաստում, եթե սահմանին կան հրադադարի խախտումներ եւ զոհեր կողմերից։ Այսինքն սրանք տրամաբանորեն պետք է հակասեին իրար։ Միակ կետը, որի շուրջ ադրբեջանական կողմը մինչ օրս համաձայնության եկել է, դա ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի գրասենյակի անդամների թիվը ավելացնելն է։ Արդեն նշել էինք, որ միակ մեխանիզմը հրադադարի պահպանումը վերահսկելու դա մոնիտորինգն է ԵԱՀԿ-ի։ Մոնիտորինգ իրականացնողից հասել է վերջին 2 տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում, 14-ի։ Եթե անգամ 100-ի հասնի մոնիտորինգ իրականացնողների թիվը, միևնույն է դա երբեք չի կարող լինել հրադադարի պահպանման վերահսկման լիարժեք մեխանիզմ, քանի որ մոնիտորինգ իրականացնողները 24 ժամ շփման գծում չեն։ Փաստացի այս ամեն ինչը դիտարկելով մենք ունենք հետևյալ վերջնարդյունքը։ 1994 թվականից սկսած մինչ օրս ադրբեջանական կողմը հրաժարվել է հրադադարի վերահսկման մեխանիզմների սահմանման տարբեր առաջարկներից, իր քաղաքականությունը կառուցելով հետևյալի շուրջ. հրադադարի պահպանումը ձեռնտու չէ Ադրբեջանի կողմից վարվող քաղաքականության տեսանկյունից։ Հայաստանը, ինչպես ընդգծել են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրները, միշտ կողմ է արտահայտվել այդ մեխանիզմների ներդրմանը, Լեռնային Ղարաբաղը միշտ կողմ է արտահայտվել այդ մեխանիզմների ներդրմանը, միակ դեմ կողմը եղել է Ադրբեջանը, ապա տրամաբանական միակ եզրակացությունը այն է, որ հրադադարի պահպանումը առավելապես ձեռնտու չէ ադրբեջանական կողմին։